սկսվեց կոնկրետ ազգային ժողովի համար դեկտեմբերի 24-ի Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցրած Նիկոլ Փաշինյանի հայտնի ասուլիսի հետևանքով ազգային ժողովը իր 5 խմբակցություններով միասնական դեկտեմբերի 27-ին հրավիրեց արտահերտիստ և պատասխանեց այն բոլոր սխալ թյուրըմբռոններին, այն բոլոր մանիպուլյացիաներին, որը կատարվեց Հայաստանի վարչապետի կողմից։ Դրանից հետո, ինչպես գիտեք, ապրիլի 13-ին նոր մանիպուլյացիաներով, նոր բանով Նիկոլ Փաշինյանը սկսեց խոսել տարբեր բաների մասին և իհայտ եկավ ազգային ժողովի միասնական հայտարարությունը ընդունած ապրիլի 14-ին միաձայն բոլոր խմբակցություններով, որի նպատակը մեկն էր՝ նախ Հայաստանի Հանրապետության վարչապետը, ես ընդհանրապես մի քանի կետ ներկայացնեմ, կարող ձեզանից ոմանք ծանոթեն, ոմանք չէ, ուշադիր չեն եղել, խորհուրդ է տալիս, հրաժարվել են աղետալի գործընթացից բանակցային, որի ընդառանում է, այսինքն բարոյական ամրագրված է, ոչ համայն աշխարհի աշխարհասփյուռ հայրությանը տեր կանգնել Արցախին և կանգնել Արցախի կողքին, դիմումամիջազգային հանրությանը բանակցային գործընթացը վերսկսել և Ղարաբաղի կարգավիճակի հարցը հետագա քննարկման առարկա դարձնել, ռուսական խաղաղապահներին ավելի ուշադիր լինել անվտանգային հարցերը, որպեսզի տարաբնույթ հարցեր չառաջանա, և այս ամենը Նիկոլ Փաշինյանի պատասխան է, բայց դրանով չբավարարվելով նաև ասենք, որ այս Արցախի խորհրդարանի հայտարարությունը դարձավ մի պայթյուն խաղաղջրում և Հայաստանի մեր գործընկերների համար մեծ ազդակ դարձավ, որոնք ելել են պայքարի ոչ միայն երկու հարցով, և Հայաստանը թուրքացումից փրկելու և Արցախը հայաթափումից փրկելու համար։ Տեսեք, մեր ազգի առաջ 44-օրյա պատերազմից հետո ծառացել են այնքան խնդիրներ, որոնք հնարավոր է լուծվել միասնական ազգային ճակատ ունենալով Արցախ, Հայաստան, Սփյուռ։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը այդ մարդ չէ, չեր ընդունում ոչ Սփյուռքում, ոչ Հայաստանում, ոչ առավելևս Արցախում, դա փաստ է, ապացուցելու կարիք չկա։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, իսկ հեռանալը դա իհարկե չի նշանակում 44-օրյա պատերազմի այն աղետալի հետևանքները դեռևս իշխանապետությունից հետո պետք է քննվեն և մարդիկ իրենց արժանի պատասխան ստանան, բայց անգամ դրա ժամանակը մենք հիմա չունենք։ Մենք պետք է հենց հիմա համախմբվենք և տեր կանգնենք և Հայաստանի և Արցախի։ Շատերը շատ մեր գործընկերները նաև Ղարաբաղում ճիշտ դրան քիչ են, մարդների վրա հաշված մարդիկ են, խոսում են այն մասին, որ ինչու ենք մենք մասնակցում Հայաստանի ցույցերին և այլն և այլը, դա ներքաղաքական, ոչ, սա ներքաղաքական խնդիր չէ, սա հանուն հայության պայքարը, հանուն Արցախը հայ մնալու պայքարը, և Նիկոլ Փաշինյանը, որը քաղաքական ամենասունակությունը ցուցաբերում, ես ավելորդ վիրավորանքներ չեմ ուզում ասել, բայց հետևյալն է, մի մարդ, որ կանգնում ասում է, բանավոր ընկալումներով գորիս ափան ճանապարհը տվել է, հայրենիքի մասը ազնում է, որ այս սարը մեզ պետ չէ, որովհետև տարիների երկարաձգեցություն է գալիս, որ ստեղ ոչում Արցախը Հայաստան է և վերջ, հետո պարզում է, որ երբեք Արցախը տեսականորեն հնարավորություն չի ունեցել անկախելնելու, այսինքն առավոտյան կեսօրին և իրիկունը Նիկոլ Փաշինյանի բոլոր խոսքերը հակասում են, և հույս պահել քաղաքական ազգի ամբողջական մարդու հետ պարզապես նշանակում է կորցնել հայրենիքը և Արցախը և Հայաստանը, և իմ համար տարբերություն չկա, շատ մարդ ասում է, ոտքի է կանգնում այն ժամանակ, որ Արցախը կարող ամենա Ադրբեջանի կազմում սարքեն վերջնա, ինչի եթե Սյունիք հազմերի թուրքերի նույնի չի, մեր հայրենիքի մի մասը, կամ եթե մենք մի ընտանիք ենք, ինչ տարբերություն, որ մատը տենք դրել, կամ որ երեխան ագյուան։ Եվ ես միասնությունը, որ Նիկոլ Փաշինյանը վերջին 4 տարիների սկսեց երկիրը բաժանել սևերի սպիտակների, հարվածեց ազգային կուսակցություններին, ազգային բանակին, հայ եկեղեցուն, հայ ընտանիքին, այս ամենը մի բան է հետապնդում, օտարերկրյա շահեր է սպասարկելով այս թրքաբարու ու թրքաճու իշխանությունները, գիտեն, թե ժողովրդի հետևին թափում ստորագրելով, կարող այն ինչ-որ բան փոխվի, այդպես եղավ նոյեմբերի մի կապիտուլացիոն պայմանագրի, բայց ասում էր ժողովրդի հետևին ոչինչ չեմ անում, սա խոսում է այն մասին, որ մենք գործունենք քաղաքապես ամբեղսունակ, օտարի շահերը սպասարկող մի իշխանության է, որին հեռացնելը, ցանկացած Արցախում մասնակցելը ոչ միայն իրավունք է, այլև պարտականություն։ Տեսեք,
երեսին, որոնք ասում են, սա քաղաքական, մեր քաղաքական հարց է եւ այլն եւ այլն։ Կամստեն ստաց չեն ուզում ոչինչ անելու, այո, մենք բոլորս մասնակցել ենք Ղարաբաղի ժողովուրդը միշտ եղել է Արցախ, Հայաստան, Սփյուռք եռամիասնություն եւ այս եռամիասնության քանդումը Նիկոլ Փաշինյանի վարչախմբի կողմից հնարավորություն տվեց մեզ հասցնել այս օրին։ Հիմա եկել է ժամանակը այս ամեն ինչը վերականգնելու, թրքաբարով թրքահաճույք իշխանությունների հեռացնելու եւ բերելու ազգային իշխանություն, որը սպասարկելու է զուտ ազգային շահեր եւ փրկելու եւ Հայաստանը եւ Արցախը եւ միացնելու Սփյուռքը, որը հիմա արդեն Սփյուռքն է քանդում Նիկոլ Փաշինյանը զանազան ծրագրերով։ Այս ամեն նպատակը եւ իմ համար եւ շատ հաճելի եւ շատ ողջունելի է։ Ես դենց եմ հասկացա չնայած ծորակ մեզանից էլ ենթարկում պահովածնի ժողովուրդ հարցն ու եվալի եւ մենք պատյավարումները որոշեցին կռահելով նաեւ ինչի մասին ախոստով գաստել եւ ասել ազգային ժողովը այս հարցում տարբեր հարցերին մենք կարող առնանք տարբեր խնդիրներ, տարբեր մոտեցումներ։ Արցախի հարցում ազգային ժողովի բոլոր խմբակցությունները միասնական են, միահամուռ են, արտահայտել են իրենց կարծիքը եւ որևէ իշխանություն Արցախում եւ Հայաստանում ներկայական ապագա եկող չի կարող շեղվել այս ճանապարհից։ Այդ դեպքում ես կարող եմ ձեզ հավաստիացնել եւ այդ իմաստով ամբողջ եղեք։ Ամբողջ կարող չմնաք ուրիշ հարցում, ինչպես ամեն օր առաջ այս ազգատար իշխանություններից ազատվեք, դա էլ արդեն այլ հարց է։ Շնորհակալություն։ Thank you.